Կուզեի նաև ներկայացնել նախարարության կողմից նախաձեռնված քայլերը այս ուղղությամբ, թե հաշվի առնելով ստեղծված հանգամանքները ինչպես ենք փորձել ապահովել երեխաների կրթության իրավունքի իրացումը և շարունակականությունը։ Ես խոսեցի սահմանամերձ համայնքներում անվտանգային ուրեմն դրությունից ելնելով հեռավար կրթության անցնելու մասին, Եվ հենց առաջին օրվանից քայլեր ենք ձեռնարկել այս համայնքների երեխաների ուրեմն կարիքները գույքագրելու, անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներով ապահովելու ուղղությամբ, մարզերից ստացել ենք համապատասխան կարիքները և հենց առաջին մի քանի օրերի ընթացքում ապահովել ենք անհրաժեշտ սարքավորումներով։ Բացի այդ, հաշվի առնելով, որ ինտերնետ կապի ապահովման խնդիրներ են առաջանում, բանակցություններ ենք վարել ինտերնետ կապի ոլորտում աշխատող ընկերությունների հետ և ուրախությամբ պետք է ասեմ, որ շատ արագ արձագանքեցին և կարողացանք այս շուրջ 10,000 սովորողներին սահմանամերձ համայնքներում ապահովել անվճար ինտերնետ կապով։ Ինչ վերաբերում է Արցախից մեզ մոտ ժամանած դպրոցահասակ երեխաներին, ապա մենք շարունակական մոնիտորինգ ենք իրականացնում, ամեն շաբաթվա կտրվածքով ստանում ենք տվյալներ երեխաների դպրոցներում ընդգրկման վերաբերյալ և հենց առաջին օրերից տվել ենք կարգավորում, որպեսզի երեխաները ընդգրկվեն իրենց ամենամոտ գտնվող դպրոցում, անկախ փաստաթղթերի առկայությունից և դպրոցում լիցենզիոն տեղերի առկայությունից, և զգալի թվով երեխաներ արդեն իսկ այս հնարավորությունից օգտվել են։ Ես վստահ եմ, որ միջև աշնանային արձակուրդների ավարտը մյուս երեխաները նույնպես կընդգրկվեն դպրոցներում, որովհետև իհարկե բոլոր կրթական նախաձեռնությունները, ծրագրերը զարգացնող ծրագրերը շատ լավ են, բայց դրանք չեն կարող փոխարինել դպրոցին, և մենք պետք է անենք հնարավորը երեխաներին ուրեմն կրթությունից դուրս չթողնելու համար։ Ինչպես նաև քայլեր ենք ձեռնարկել հասկանալու, թե ինչպիսի կարիքներ կան երեխաների շրջանում, որոնք հարկ է բավարարել, խոսքը թե գրենական պիտույքների, թե դասագրքերի, ինչպես նաև հեռավար ուսուցման հնարավորության պարագայում անհրաժեշտ տեխնիկական սարքավորումների մասին է։ Այս առումով սերտ համագործակցում ենք նաև Արցախի Հանրապետության կրթության գիտության մշակույթի նախարարության մեր գործընկերների հետ շարունակական կապի մեջ ենք։ Դասագրքերի հարցը միանշանակ լուծվում է, մենք ստանում ենք դպրոցներից և մարզերից ուրեմն անհրաժեշտ դասագրքերի վերաբերյալ կարիքները և դրանք արագ կարգավորում ենք տրամադրելով անհրաժեշտ ուրեմն գրքերը։ Ինչպես նաև փորձում ենք աշխատել համայնքների հետ գրենական պիտույքների կարիքների բավարարման և մյուս հարցերի լուծման համար։ Առկա են նաև մի շարք այլ խնդիրներ, ինչպես օրինակ երեխաների թվով պայմանավորված անհրաժեշտություն է առաջանալու նաև նոր ուսուցիչների ընդգրկման որոշ վայրերում, և այստեղ ունենք հստակ պայմանավորվածություն, որ առաջնահերթություն ենք տալու Արցախի Հանրապետության ուսուցիչներին, որոնք ժամանակավորապես գտնվում են Հայաստանի Հանրապետություն և նրանք առաջնահերթ ընդգրկվելու են կազմակերպելու Արցախի Հանրապետությունից ժամանած երեխաների կրթությունը դպրոցներում։ Նույն կերպ կարգավորել ենք նաև կրթության շարունակականության կրթության մյուս մակարդակներում Արցախի Հանրապետությունից ժամանած երեխաները կարող են շարունակել իրենց կրթությունը ուսումնարաններում և քոլեջներում, ինչպես նաև ուհերում, չնայած մեր գործընկերները Արցախի Հանրապետությունից փորձում են նաև ուհական մակարդակում հեռավար կրթություն կազմակերպել իրենց ուհերի դասախոսների ընդգրկմամբ, ինչը նույնպես շատ ողջունելի նախաձեռնություն է։